Նոյեմբերի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին իդեալ համակարգը հայտարարում է մեծ ակցիա և գործող զեղչերին գումարում լրացուցիչ 11% զեղչ ամբողջ տեսականու համար։ Հարգելի գործընկերներ, մեր տեսլականը պարզ է։ Ուզում ենք մի տնտեսություն, որը մի կողմից աշխարհին կառաջարկի տեխնոլոգիական և նորարարական արտադրանք, իսկ մյուս կողմից իր ժամանակակից ենթակառուցվածքներով կդառնա տարածաշրջանի տնտեսական և մարդկային հոսքերի կարևոր հանգույց։ Այս պատմական խաղաղության ժամանակաշրջանը պատասխանատու քաղաքականության, հեռատեսության և առաջնահերթությունների ճիշտ հավասարակշռության մասին է։ Հենց այս մոտեցումն է մեզ առաջնորդել 26 թվականի ընտրական տարվա մեր բյուջեի նախագծման աշխատանքների ընթացքում։ Մենք կարողացել ենք համադրել կարճաժամկետ և երկարաժամկետ հնարավորությունները, գտնելով դրանց հավասարակշռման կետը, միաժամանակ պահպանելով ֆիսկալ կայունությունն ու նվազեցնելով դեֆիցիտը, ինչը կարելի է անվանել իսկապես աննախադեպ մոտեցում։ 2026 թվականին մենք սպասում ենք 5.4% տնտեսական աճ, գրեթե հասնելով հնա 12 տրիլիոն մակարդակին, որը գերազանցում է մեր նախնական կանխատեսումները։ Իդեպ, նույնիսկ Արժույթի միջազգային հիմնադրամը բարձրացրել է Հայաստանի աճի կանխատեսումը 2026 թվականին սպասելով 5.5% տնտեսական աճ։ Քանի որ այս բյուջեն հնգամյա ծրագրերի շրջանակներում վերջինն է, կարևորում եմ ընդգծել 21-26 թվականների ընթացքում իրականացված բարեփոխումները, ինչպես նաև ներկայացնել բյուջեի աճի թիրախների և հարկեր հնաաճի մասին մանրամասները։ Ապագա զարգացումը կառուցվում է մեր նախկին հաջողությունների և ընդունած որոշումների վրա։ Եվ այսպես, վերջին 5 տարիների արդյունքներով մենք արձանագրել ենք միջինում 7-6% տնտեսական աճ։ Եվ ես ուրախ եմ, որ հնա 5.4% աճի կանխատեսումը այլևս սենսացիա չէ։ Հատկանշական է, որ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարած քաղաքականությանը համահունչ ներառական է եղել։ Այն ուղեկցվել է մի կողմից զբաղվածության աճով, մյուս կողմից միջին աշխատավարձերի գնաճի տեմպերը էապես գերազանցող աճով, ինչպես նաև անհավասարության և աղքատության մակարդակի նվազմամբ։ Այս փոփոխությունների մասշտաբն առավել հստակ պատկերացնելու համար պետք է նշել, որ 25 թվականին հունվար-սեպտեմբեր ամիսներին վարձու աշխատողների թիվը շարունակել է աճել, արձանագրելով 4.8% աճ, իսկ միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 5.3%-ով, կազմելով 295.042 դրամ։ 2024 թվականի արդյունքներով աղքատության մակարդակը նվազել է 2%-ային կետով, կազմելով 21.7%, իսկ ծայրահեղ աղքատությունը 1.1%-ից նվազել է 0.6%-ի։ Նվազել է նաև անհավասարությունը բնութագրող ջինի գործակիցը, գտնվելով վերջին տարիների հետ համեմատած ցածր մակարդակում։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս միտումները կպահպանվեն, հատելով բարեկեցության ներկա սահմանները և նպաստելով մեր հասարակության բարօրությանը։ Պետական բյուջեի պակասուրդը նախատեսվում է 537 միլիարդ դրամ, հնայի 4.5%-ը, 25 թվականի 5.5%-ի դիմաց, միջնաժամկետում նվազելով մինչև պարտքի բեռը կայուն պահող 2.8%։ Այս բյուջեով հարկաբյուջետային քաղաքականությունը մենք կառուցում ենք պատասխանատվությամբ և հավասարակշռությամբ։ Մեր նպատակն է շարունակաբար նվազեցնել բյուջեի պակասուրդը և պահպանել պետական պարտքը կայուն և կառավարելի տիրույթում, միջնաժամկետ հատվածում այն պահպանելով 50%-ին մոտ շրջանակում։ Այս համատեքստում էական ընդգծել, որ մենք իրականացնում ենք տնտեսական ներուժի բարձրացմանը միտված ծրագրեր, ուղղված ենթակառուցվածքների և մարդկային կապիտալի զարգացմանը, թիրախում պահելով արդյունավետության և արտադրողականության բարձրացումը։ Ուստի պետական բյուջեի պակասուրդի կրճատումը և երկարաժամկետ տնտեսական աճի խթանումն իրար չեն հակադրվում, այլ հակառակը հավասարակշռված խելամիտ և մակրոտնտեսական կայունության ապահովմանը նպաստող հարկաբյուջետային քաղաքականությունը հնարավորություն է տալիս բարձրացնել երկրի դիմադրողականությունն ու վարկանիշը, միաժամանակ ընդլայնելով մասնավոր հատվածի համար աճ գեներացնելու հիմքերը։ Թեև պետական պարտքի կառավարելիությունը մեր ընդդիմախոսների սիրելի և հաճախ հնչեղորեն մեջբերվող թեմաներից է, և աչքի ընկնել ցանկացողները, որոնք այլ ասելիք չունեն, հենց այս թեմայից են խոսում, այնուամենայնիվ մենք գերադասում ենք իրականությունը դիտարկել ոչ թե վերտառություններով, այլ թվերով և փաստերով։ Իսկ փաստերը հստակ են,
Մեր պարտքային քաղաքականությունը կայուն է, կանխատեսելի եւ պատասխանատու։ Հաճախ կարդում եմ այն մասին, որ 2018 թվականից ի վեր մեր պետական պարտքը կրկնապատկվել է։ Ստիպված եմ կրկնել, որ պարտքն ուղղվում է մեր պետության տնտեսական պոտենցիալի բարձրացմանը, այսինքն հայաստանցիների հարստանալու եւ իրենց բարեկեցության բարձրացման հնարավորություններն ընդլայնելու ուղղությամբ։ Այս հիմնավորումը կարող է վերացական թվալ, ուստի պարզ օրինակ կբերեմ։ Ցանկացած մարդ, ով պարտք է վերցնում, անկախ նպատակից հույս ունի, որ ապագայում ունենալու է ավելի մեծ հնարավորություններ այդ պարտքը մարելու համար։ Կախված նրանից, թե այդ պարտքով ինչպիսի ծախսեր են արվում, կարելի է գնահատել ապագա եկամուտների վրա դրանց հավանական ազդեցությունը։ Օրինակ, եթե մարդը պարտք է վերցնում նոր բիզնես հիմնելու, եղած բիզնեսը ընդլայնելու, նոր պահանջված մասնագիտություն սովորելու կամ նույնիսկ հոգնածությունը հաղթահարելու նպատակով հանգստի մեկնելու համար, ապա կարելի է ենթադրել, որ ապագայում նրա եկամտային հնարավորությունների աճի հավանականությունը ավելի մեծ է, քան եթե պարտքով փող է վերցնում մեկ այլ պարտք մարելու, նոր տարին տոնելու կամ ցանկացած այլ ծախսի համար, որը չունի որևէ երկարաժամկետ կամ միջնաժամկետ ազդեցություն։ Արդեն իսկ նշեցի, թե պետության պոտենցիալի բարձրացման ուղղված պարտքն ինչ նշանակությամբ է կիրառվում։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչպիսին է պատկերը Հայաստանի կրկնապատկված պարտքի պայմաններում, որն ի դեպ ոչ թե կրկնապատկվել է կամ ավելացել 100%-ով, այլ 80%-ով։ Եվ այսպես, վերջին 7 տարիներին մենք անգամ ենք ավելացրել եկամուտները, այդ թվում պարտք ներգրավելու շնորհիվ, որ եթե որոշեինք 26 թվականին վերադառնալ 18 թվականների ծախսի մակարդակին, այդ ամբողջ պարտքը կկարողանայինք մարել ընդամենը 1.5 տարում։ Այդ խնայած գումարով կկարողանայինք 1.5 տարում պարտքը մարել։ Իսկ ինչու այդպես չենք անում, որովհետև այս ընթացքում մեր կարիքները եւ ամբիցիաները էապես փոխվել են։ Եթե մի պահ պատկերացնենք, որ որոշել ենք 1.5 տարում փակել 2018 թվականից հետո վերցրած պարտքը եւ վերադառնում ենք 18 թվականի ծախսերի մակարդակին, ապա մենք պետք է ստիպված լինենք մեր բոլոր ծախսերը կրճատենք 58%-ով։ Եթե վերադառնանք 18 թվականի ծախսի մակարդակին, ստիպված պետք է լինենք պաշտպանության ծախսերը կրճատել 429 միլիարդ դրամով կամ շուրջ 65%-ով։ Կրթության ծախսերը 178 միլիարդ դրամով կամ 60%-ով։ Սոցիալական ծախսերը 489 միլիարդ դրամով կամ 54%-ով։ Տնտեսական զարգացման ուղղվող ծախսերը 117 միլիարդ դրամով կամ 50%-ով։ Հիմա ինքներդ որոշեք, մեր պարտքը կառավարելի է եւ արդյոք պետք է այն հենց հիմա վերադարձնել 2018 թվականի մակարդակին։ Կառավարության պարտքի պորտֆելի ռիսկերի կառավարման տեսանկյունից կարևոր նշանակություն ունի դրամային պարտքի կշռի ավելացումը։ Եվ եթե 2018 թվականի տարեվերջին դրամային պարտքի մասնաբաժինը կառավարության պարտքի կառուցվածքում կազմում էր ընդամենը 19%, ապա հաջորդող 6 տարիների ընթացքում այն շարունակաբար աճել է 24 թվականին հասնելով շուրջ 50.8%-ի։ Այս փոփոխությունները մեզ թույլ են տվել միաժամանակ հասնել մի քանի կարևոր արդյունքների։ Նախ էականորեն նվազեցնել փոխարժեքի ռիսկը, այսինքն ապահովել պարտքի սպասարկման զգայունությունը արտարժույթի տատանումների նկատմամբ։ Երկրորդ, կառավարության ֆինանսական կարիքները բավարարել հիմնականում ներքին ֆինանսական շուկայի խնայողությունների հաշվին, որի արդյունքում պարտքի գծով տոկոսավճարները վճարվում են մեծամասամբ երկրի ռեզիդենտներին։ Եվ երրորդ, նպաստել պետական պարտատոմսերի շուկայի զարգացմանը, որը հանդիսանում է ընդհանուր ֆինանսական շուկայի զարգացման հիմնաքարը։ Այսինքն այն պարտքը, որը մենք ունենք այսօր, կառուցվածքային տեսանկյունից բազմակի ավելի որակյալ եւ կայուն է, քան այն, ինչ ունեինք 2018 թվականին։ Տեղական, պետական, գանձապետական պարտատոմսերի շուկան այսօր դարձել է հետաքրքիր եւ գրավիչ նաեւ միջազգային ներդրողների համար։ Սա խոսում է ոչ միայն մեր երկրի բարելաված մակրոտնտեսական միջավայրի, այլև պետության կայուն հարկաբյուջետային քաղաքականության եւ ամենակարևորը պետական ինստիտուտների նկատմամբ վստահության աճի մասին։ Եթե 2018 թվականին ներքին պարտքի շուկայում օտարերկրյա ներդրողների մասնակցությունը կազմել է ընդամենը 3.6 միլիարդ դրամ, ապա 2025 թվականի սեպտեմբերի 30-ի դրությամբ այն հասել է արդեն
177 միլիարդ դրամի։ Այսինքն միջազգային ներդրողների վստահությունը Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտների նկատմամբ այսօր առավել քան երբևէ։ Ավելին, եթե 2025 թվականի մարտին թողարկված 10 տարի ժամկետայնությամբ եվրոբոնդերի եկամտաբերության մեջ երկրի ռիսկի հավելավճարը կազմում էր 286 բազիսային կետ կամ 2.86%, ապա օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան հռչակագրի ստորագրումից հետո սեպտեմբերի վերջին այն նվազել է մինչև 227 բազիսային կետ։ Սա պատմականորեն ցածր ցուցանիշ է, ինչը թույլ է տալիս ամրագրել եւս մեկ անգամ, որ մենք ընկալվում ենք որպես շրջահայաց եւ պատասխանատու քաղաքականություն վարող պետություն, որը գործում է իր հնարավորությունների սահմանում, բայց նաեւ ապագային միտված խելամիտ ներդրումներ է կատարում։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, այս տարիների ընթացքում մեր հարկային քաղաքականության առանցքում եղել է պարզ սկզբունք։ Ապահովել արդար, կանխատեսելի եւ ներդրումների համար բարեկամ միջավայր։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր ներդրող տեղական թե օտարերկրյա իմանա, այս երկրում կան հստակ կանոններ եւ այդ կանոնները չեն կարող փոխվել քամու ուղղությամբ։ Անցած 5 տարիներին կառավարության հարկային քաղաքականությունն ուղղված է եղել մի կողմից գործարար եւ ներդրումային միջավայրի բարելավմանը, մյուս կողմից ներքին ռեսուրսների հաշվին հարկաբյուջետային կայունության ապահովմանը։ Կառավարության ծրագրով ամրագրված 25% հարկեր հնա ցուցանիշի ապահովմանը։ Նշված խնդիրների լուծման նպատակով հարկային օրենսդրության մեջ կատարվել են հետևյալ համակարգային փոփոխությունները։ Վերանայվել է հանքարդյունաբերության ոլորտի հարկման ռոյալթիների համակարգը։ Արդյունքում ներդրվել է ընկերությունների բարձր շահութաբերության պայմաններում ռոյալթիի հաշվարկման լրացուցիչ բաղադրիչ, որը հնարավորություն է ընձեռնել միջազգային շուկաներում մետաղների բարձր գների պայմաններում ապահովել պետական բյուջեի լրացուցիչ եկամուտներ։ Մասնավորապես 23-24 թվականների արդյունքներով ռոյալթիի լրացուցիչ բաղադրիչի գծով պետական բյուջեի եկամուտները կազմել են շուրջ 26 միլիարդ դրամ։ Երկու շարունակական փուլելով վերանայվել է ինտերնետ շահումով խաղերի համար կիրառվող պետական турքի համակարգը։ Արդյունքում էականորեն բարձրացվել է շահումով խաղերի ոլորտի հարկային բեռը։ Մասնավորապես 23-25 թվականների արդյունքներով պետական турքի գծով պետական բյուջեի լրացուցիչ եկամուտները կազմել են շուրջ 38 միլիարդ դրամ։ Շարունակաբար բարձրացվել են ակցիզային հարկի դրույքաչափերը։ Արդյունքում մի կողմից կրճատվել է վնասակար սպառումը, դրանով նպաստելով առողջ ապրելակերպի զարգացմանը, մյուս կողմից պետական բյուջեն յուրաքանչյուր տարի ստացել է շուրջ 11 միլիարդ հավելյալ հարկային եկամուտներ։ Ներդրվել եւ շարունակաբար բարելավում է ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգը։ Արդյունքում կարևոր քայլ է կատարվել ֆիզիկական անձանց անձնավորված հաշվառման համակարգի զարգացման եւ դրանով իսկ կառավարության տարբեր քաղաքականություններ ավելի լավ հասցեավորելու նախադրյալների ձևավորման համար։ Միևնույն ժամանակ հայտարարագրման համակարգի միջոցով ներդրվել է աշխարհում լայնորեն կիրառվող սոցիալական կրեդիտների համակարգը, որը արդյունավետ գործիք է մեր քաղաքացիների կողմից կրթության եւ առողջապահության ոլորտներում կատարված ծախսերը հասցեական ձևով համաֆինանսավորելու ուղղությամբ։ Մասնավորապես 2025 թվականի նոյեմբերի 3-ի դրությամբ սոցիալական ծախսերից օգտվել են շուրջ 60,000 հայտարարատու ֆիզիկական անձինք եւ հետ են ստացել շուրջ 5 միլիարդ դրամ գումար։ Մեկ հայտարարատուին բաժին ընկնող սոցիալական ծախսի գումարը կազմել է շուրջ 83,000 դրամ։ Լայն շրջանակի բյուջետային ծրագրերով աջակցության գործիքներ են նախատեսվել գիտական հետազոտություններ եւ մշակումներ իրականացող կազմակերպությունների համար։ Գրավիչ հարկային միջավայր է ձևավորվել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնողների համար։ Արդյունքում ակնկալվում է, որ նշված ոլորտներում նկատվելու է լրացուցիչ տնտեսական ակտիվություն, ստեղծվելու են նոր աշխատատեղեր, մեր երկիրն ամրապնդելու իր դիրքերը տեխնոլոգիական աշխարհում։ Վերանայվել է շրջանառության հարկի համակարգը։ Արդյունքում շրջանառության հարկի գծով հարկային բեռը վերաբաշխվել է ավելի արդարացի ձևով, քանի որ ձեռքբերումները փաստաթղթերով հիմնավորող հարկ վճարողների համար հարկային բեռը նվազել է, իսկ ձեռքբերումները փաստաթղթերով չհիմնավորող հարկ վճարողների համար բարձրացել։ Այսպես,
2024 թվականի առաջի կիսամյակում նվազագույն 1.5% դրույքաչափով հարկվել է առևտրական գործունեությունը իրականացնող հարկ վճարողների 37%-ը, իսկ 25 թվականի առաջի կիսամյակում մինչև 1.5% դրույքաչափով հարկվել է առևտրական գործունեություն իրականացնող հարկ վճարողների 59%-ը։ Համանման պատկեր ունենք նաև հանրային սննդի ոլորտում։ Զուգահեռաբար գործակների փաստաթղթավորմամբ կրճատվել են շրջանառության հարկ վճարողներին ապրանքներ մատակարարող ավելի խոշոր հարկ վճարողների ստվերային շրջանառությունները։ Օրինակ առևտրական գործունեության պարագայում փաստաթղթավորված ծախսերը աճել են ավելի քան 60%-ով։ Ամփոփելով վերոնշյալը կարող ենք հստակ արձանագրել, որ գործունեության հիմնական տեսակների պարագայում շրջանառության հարկի համակարգի վերանայումը ոչ թե հարկային բեռի բարձրացման մասին է, այլ հնարավորություն է, որպեսզի ձեռքբերումները փաստաթղթերով հիմնավորելու պարագայում հարկային բեռը լինի նույնիսկ ավելի ցածր մակարդակում, քան մինչև համակարգի վերանայումներ։ Եվ այս համատեքստում որոշ շրջանակների կողմից թմկահարվող այն թեզը, ըստ որի շրջանառության հարկի համակարգի վերանայումը աղետ է փոքր եւ միջին ձեռնարկատիրության համար, ուղղակի հերյուրանք է, որը չունի պատշաճ մասնագիտական հիմնավորում։ Մեկ այլ ցուցանիշ ևս, որը ապացուցում է ասվածը։ 21-25 թվականներին, այսինքն ընդամենը 5 տարվա ընթացքում Հայաստանում գրանցվել է ավելի շատ իրավաբանական անձ, քան 2000-ից 2011 թվականներին։ Այս նույն ժամանակահատվածում տարեկան միջինում գրանցվում է մոտ 9900 նոր իրավաբանական անձ։ Մինչդեռ նախորդ ժամանակահատվածում այդ թիվը կազմել է 3795։ Հիմա հարց. ինչու են այդքան ընկերություններ գրանցվում եւ ինչու է այդքան մարդ որոշում զբաղվել ձեռնարկատիրությամբ, եթե ամեն ինչ այդքան վատ է։ Այստեղ հիրավի բախվում ենք իրականության հետ, որովհետև կապ չունի լուրերով ինչ են հայտնում կամ քաղաքական գործիչներն ինչ են ասում, քանի որ սեփական միջոցները նոր գործ սկսելու մեջ ներդրող մարդը եւ կարող է հարկային օրենք կարդալ եւ կարող է իրատեսորեն գնահատել այն ձեռնարկատիրական միջավայրը, որն առկա է մեր երկրում։ Եվ առհասարակ, հետհայաց ուսումնասիրելով վերջին 5 տարիների հարկային քաղաքականությունը, կարող ենք արձանագրել, որ հարկային բեռի էական բարձրացում կատարվել է միայն հետևյալ 3 ուղղություններով՝ մետաղական հանքարդյունաբերության ոլորտի ռոյալթի ուղղությամբ, ակցիզային հարկի ուղղությամբ, շահումներով խաղերի ոլորտի պետական տուրքի ուղղությամբ։ Ակնհայտ է, որ այս ուղղություններից եւ ոչ մեկով չեն թիրախավորվել առաջին անհրաժեշտության կամ սոցիալական նշանակության սպառումը ցածր եկամտային խմբերի եկամուտները։ Հակառակը, հարկային բեռը բարձրացվել է այն տրամաբանությամբ, որ ընդերքի արդյունահանումից մեր հասարակությունը ստանա իր արդար հասանելիքը, որ կրճատվի վնասակար սպառումն ու խրախուսվի առողջ ապրելակերպը եւ որ զսպվի խաղամոլությունը։ Այս առումով ավելի քան վստահ ենք, որ հարկային քաղաքականության մեր օրակարգն ունի լայն հասարակական աջակցություն եւ ճիշտ ընկալում։ Ավելին, 2021-23 թվականներին անշեղորեն շարունակվել է եկամտային հարկի դրույքաչափն իջեցնելու քաղաքականությունը, որը գործնականում նշանակում է, որ նշված ժամանակահատվածում տարեկան ավելի քան 20-ից 28 միլիարդ դրամ եկամտային հարկ պակաս է հավաքագրվել գործատուներից եւ վարձու աշխատողներից, կամ նույնն է, թե անչափ միջոցներ պահպանվել են գործատուների եւ վարձու աշխատողների մոտ, այդ կերպ նպաստելով տնտեսության զարգացմանն ու աշխատող քաղաքացիների բարեկեցության բարելավմանը։ Պետական բյուջեի եկամուտները նախատեսվում են 3 տրիլիոն 91 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները 2 տրիլիոն 973 միլիարդ դրամ։ Հարկային վարչահարության բարելավման, ստվերի դեմ պայքարի, ինչպես նաև հարկային քաղաքականության միջոցառումների արդյունքում ակնկալում է ապահովել հարկեր հնա հարաբերակցության բարելավում սպասողականի համեմատ 0.4%-ային կետով։ Իդեպ սպասողականի մասին խոսելուց ասեմ, որ այս տարի սպասում ենք 1%-ային կետով բարելավում։ Խոսելով առաջիկա տարիների հարկային քաղաքականության մասին, պետք է նշել, որ ներկա փուլում ընթանում են հարկային քաղաքականությունը վերաիմաստավորելու հայեցակարգային քննարկումներ։ Նպատակը կայուն տնտեսական աճի եւ բարեկեցության ապահովման ուղղված այնպիսի հարկային համակարգի ձևավորումն է, որը նաև զերծ կլինի հաճախակի փոփոխություններից եւ հարկ վճարողների համար կապահովի կանխատեսելի հարկային միջավայր։ Ուշադրության կենտրոնում են լինելու հատկապես այլընտրանքային հարկային համակարգերի վերանայման
ներդրողներին լրացուցիչ հարկային խթանների տրամադրման հարցերը։ Զուգահեռաբար քննարկվելու են հարկային վարչահարության առաջադեմ գործիքների ներդրման, հարկային մարմնի կողմից հարկ վճարողներին ավելի որակյալ ծառայություններ մատուցելու հարցերը։ Այս ամենով հանդերձ ակնկալվում է հնարավորին չափ պարզեցնել հարկային օրենսդրությունն ու հարկային համակարգն ընդհանրապես։ Հարգելի գործընկերներ, գնումների համակարգը մեր տնտեսության առանցքային հենասյուներից մեկն է եւ այս ուղղությամբ եւս վերջին տարիներին ունեցել ենք զգալի առաջընթաց, ուղղված թափանցիկության, արդյունավետության եւ հաշվետվողականության բարձրացմանը։ Նախ գրանցել ենք մեկ անձից իրականացվող գնումների էական նվազում։ 2021 թվականներին ճգնաժամային զարգացումների պայմաններում մեկ անձից գնումների մակարդակը հասել էր համապատասխանաբար 18.3 եւ 22.3%-ի։ Սակայն հաջորդ տարիներին կառավարությունը հաջողվել է հետևական աշխատանքի արդյունքում էականորեն նվազեցնել այս ցուցանիշը, 24 թվականին այն հասցնելով ընդամենը 8.6%-ի։ Եթե 21 թվականին իրական մեկ անձից գնումները կազմում էին 7.4%, իսկ հրատապ գնումները 14.9%, ապա 24-ին դրանք նվազել են կազմելով համապատասխանաբար 5% եւ 3.6%։ Կարևոր է ընդգծել, որ հրատապ գնումների այս նվազումը տեղի ունեցել այն պայմաններում, երբ որոշումների կայացման գործընթացը դարձել է ավելի ապակենտրոնացված։ Սա եւս մեկ անգամ փաստում է, որ ժողովրդավարության պայմաններում հնարավոր է կառուցել արդյունավետ եւ հաշվետվողական համակարգեր, որտեղ որոշումները կայացնում են այն մարդկանց կողմից, ովքեր ամենամոտն են կանգնած խնդրո առարկային։ Վերջին տարիներին բարձրացել է մասնակիցների միջին քանակը մրցակցային ընթացակարգերում։ Եթե 2019 թվականին մեկ մրցույթի միջին մասնակցությունը կազմում էր 2.5 մասնակից, ապա 24 թվականին այդ ցուցանիշը աճել է հասնելով 3 մասնակցի։ Սա բարձր ցուցանիշ է մեր նման երկրների համար։ Համեմատության համար հարևան Վրաստանում 23 թվականին այդ ցուցանիշը կազմել է 2 մասնակից։ Այս ամենը վկայում է, որ մասնավոր հատվածը գնալով ավելի է վստահում պետական գնումների համակարգին։ Դա նշանակում է մենք շարժվում ենք ճիշտ ուղղությամբ, համակարգը դառնում է ավելի բաց, կանխատեսելի եւ հավասար հնարավորություններ է ապահովում բոլորի համար։ Էական է ընդգծել նաև այն, որ մենք աննախադեպ թափանցիկություն ենք հաղորդել գնումների գործընթացին։ 21 թվականը կարելի է համարել շրջադարձային տարեթիվ պետական գնումների համակարգում։ Հայաստանն իրականացրեց թռիչքային քայլ դեպի թափանցիկություն, օրենսդրորեն ամրագրելով ոչ միայն մրցույթին մասնակցած եւ պարտված մասնակիցների, այլև քաղաքացիական հասարակության եւ լրագրողական համայնքի իրավունքը մասնակցելու պայմանագրերի կառավարմանը։ Այս մոտեցումը հնարավորություն տվեց, որ հանրային վերահսկողությունը պայմանագրերի կառավարման փուլում դառնա իրական։ Աշխատելով համայնքի եւ հասարակական կազմակերպությունների հետ կառավարությունը ել ավելի է պարզեցրել գործընթացները։ Արդեն իսկ կան գրանցված 15 կազմակերպություններ, որոնք գործուն մասնակցություն ունեն վերահսկողության գործում։ Այսօր կարող ենք ասել, հարկատուի գումարների նկատմամբ հանրային վերահսկողությունը այլևս ոչ թե նպատակ է, այլ իրականություն։ Հարգելի գործընկերներ, պետական բյուջեի ծախսերը նախատեսվում են 3 տրիլիոն 628 միլիարդ դրամ, որից ընթացիկ ծախսերի գծով 2 տրիլիոն 924 միլիարդ դրամ, իսկ կապիտալ ծախսերի գծով 704 միլիարդ դրամ կամ համախառն ներքին արդյունքի 5.9%-ը։ Հաջորդ տարի կներդրվի անկանխիկ գործառնություններից համընդհանուր հետվերադարձի համակարգը։ Այն քաղաքացիները, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքում անկանխիկ գործարքներ կկատարեն իրենց առքա քարտերով, յուրաքանչյուր ամիս իրենց գործարքների մասով կստանան 2% հետվերադարձ։ Իհարկե այստեղ առկա են որոշ սահմանափակումներ, օրինակ խաղային ոլորտի գործարքները եւ մի քանի այլ գործառնությունները դուրս կլինեն այս համակարգից, որոնց վերաբերյալ առավել մանրամասն դեռ կխոսենք։ Սա պիլոտային ծրագիր է, որի հիմնական նպատակն է ավելի մեծ խթան ստեղծել անկանխիկ գործառնությունների համար, ըստ էության 2%-ով էժանացնել անկանխիկ առևտուրը, ինչպես նաև նպաստել ազգային վճարային համակարգի զարգացմանը։ Հույս ունենք ծրագիրը կհաջողի եւ հետագայում կկարողանանք այն ավելի գրավիչ դարձնել։ Սոցիալական պաշտպանությունը շարունակում է մնալ կառավարության քաղաքականության գերակա ուղղություններից մեկը։ Այս ոլորտի հատկացումները տարեցտարի զգալիորեն աճել են։
Եթե 21 թվականին սոցիալական պաշտպանությանը տրամադրվել է 620 միլիարդ դրամ, ապա 25 թվականին արդեն 905 միլիարդ դրամ, իսկ արդեն 26 թվականին նախատեսվում է հատկացնել 993 միլիարդ դրամ։ Այսպիսով 21-26 թվականների ընթացքում ոլորտի բյուջեն աճել է մոտ 60%-ով։ 2026 թվականի պետական բյուջեով առողջապահության ոլորտին նախատեսվում է հատկացնել շուրջ 211 միլիարդ դրամ, որը 21 թվականի 123 միլիարդ դրամի համեմատ աճել է 88 միլիարդ դրամով կամ 71%-ով։ 2026 թվականից քաղաքացիների համար առողջապահական ծառայությունների հասանելիության և մատչելիության ապահովման նպատակով ներդրվելու է առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը։ Այդ նպատակով 26 թվականին 25-ի համեմատ ծախսերն ավելացել են 44 միլիարդ դրամով կամ 26.6%-ով։ ԳԳՄՍ նախարարությանը նախատեսվում է հատկացնել 420 միլիարդ դրամ, որը 25 թվականի հաստատված բյուջեի մակարդակը գերազանցում է 57 միլիարդ դրամով, իսկ 21 թվականի փաստացի ծախսերը 245 միլիարդ դրամով։ Նախարարության գծով նախատեսված ծախսերը 26 թվականին կկազմեն հնա 3.5%-ը, 21 թվականի 2.5%-ի փոխարեն։ Նախարարության գծով 26 թվականի համար ծրագրավորված ծախսերում կրթության ոլորտի գծով հատկացումները կազմում են 353 միլիարդ դրամ, որը 21 թվականի ծախսերի մակարդակը գերազանցում է 216 միլիարդ դրամով։ Մասնավորապես հանրակրթության ոլորտի բարեփոխումների ներառյալ կառավարության ծրագրով նախատեսված ուսուցչական անձնակազմի ատեստավորման արդյունքում խրախուսման համակարգի ներդրման, ինչպես նաև այլ հավելավճարների տրամադրման նպատակով 26 թվականին նախատեսվում է հատկացնել 155 միլիարդ դրամ, 21 թվականի 100 միլիարդ դրամի դիմաց։ Նշված հատկացումների շրջանակներում ատեստավորման արդյունքում պայմանավորված մասնագիտական աճով աշխատավարձի բարձրացում կունենան 3406 ուսուցիչներ, իսկ 8663 ուսուցիչներ դրույքաչափի բարձրացումից բացի կստանան նաև հավելավճարներ։ 2026 թվականի նախագծով 150 միլիարդ դրամ է նախատեսվել կառավարության ծրագրով նախատեսված 300 դպրոց և 500 մանկապարտեզի շենքային պայմանների բարելավման նպատակով։ Ընդհանուր առմամբ 21-26 թվականներին հանրակրթական դպրոցների և մանկապարտեզների շինարարության հիմնանորոգման գույքով և տեխնիկայով նպատակով նախատեսվել է 338 միլիարդ դրամ։ 26 թվականին շարունակվելու են թվով 209 դպրոցների և 16 մանկապարտեզների կառուցման, հիմնանորոգման և վերանորոգման աշխատանքները, ապահովելով նաև դրանց հագեցումը անհրաժեշտ գույքով և սարքավորումներով։ 2026 թվականի պետական բյուջեով էկոնոմիկայի նախարարությանը նախատեսվում է հատկացնել 74 միլիարդ դրամ, որը 21 թվականի 43 միլիարդ դրամ փաստացի ծախսը գերազանցում է շուրջ 31 միլիարդ դրամով կամ 71%-ով։ Գյուղատնտեսության խթանման և գյուղատնտեսության արդիականացման ծրագրերի գծով 26 թվականին նախատեսվում է հատկացնել 33 միլիարդ դրամ, 21 թվականի 18 միլիարդ դրամի դիմաց։ Ընդ որում, նշված ծրագրերի շրջանակներում ագրոպարենային ոլորտի սարքավորումների և գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի աջակցության միջոցառումների արդյունքում վերջին 5 տարիների ընթացքում ձեռք են բերվել շուրջ 2700 միավոր սարքավորումներ և 3700 միավոր գյուղտեխնիկա։ 21-26 թվականների ընտրած ժամանակահատվածի համար տնտեսության ոլորտում հատկանշական է տնտեսության արդիականացման աջակցության ծրագրի լիզինգի ծրագրի շրջանակներում գրանցված զգալի աճը։ 26 թվականին նախատեսվում է հատկացնել 22 միլիարդ դրամ, 21 թվականի 6.6 միլիարդ դրամի դիմաց։ Արդյունքում հնգամյա կտրվածքով պետության սուբսիդավորմամբ ձեռք են բերվել շուրջ 13000 միավոր սարք-սարքավորումներ։ 26 թվականին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը նախատեսվում է հատկացնել 325 միլիարդ դրամ։ Ճանապարհաշինության ոլորտում 26 թվականին իրականացվեն միջպետական, հանրապետական և մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհների հիմնանորոգման և միջին նորոգման աշխատանքներ, 8 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, 4143 կիլոմետր ամառային և 5182 կիլոմետր ձմեռային պահպանման, ինչպես նաև 3 թունելների, 5 կամուրջների պահպանման և շահագործման աշխատանքներ 66 միլիարդ դրամի շրջանակներում։ Կավարտվի հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի Աշտարակ-Թալին 34 կիլոմետր, Քաջարան-Ագարակ
32 կիլոմետր հատվածների շինարարությունը։ Կտրվի Քաջարանի թուլելի և մոտեցումների շինարարության մեկնարկը, ինչպես նաև կմեկնարկի Սիսիան Քաջարան 60 կիլոմետր ճանապարհատվածի հողերի օտարման և տարաբնակեցման ծրագրի իրականացումը և կառուցման վերակառուցման աշխատանքները։ 21-26 թվականների ընտրած ժամանակահատվածի համար յուրաքանչյուր տարի նորոգվել է շուրջ 500 կիլոմետր ճանապարհներ, այդ ուղղությամբ 21 թվականին 40 միլիարդ դրամից հատկացումը աճել է 26 թվականին կազմում է 113 միլիարդ դրամ։ Արդյունքում հնգամյա կտրվածքով կատարվել է շուրջ 2620 կիլոմետր ավտոճանապարհների նորոգում։ 21 թվականի նկատմամբ 26 թվականին պետական բյուջեով Հայաստանի Հանրապետության համայնքների բյուջեներին տրվող հատկացումները աճել են 53%-ով։ 21 թվականի 115 միլիարդ դրամից հասնելով 176 միլիարդ դրամի։ Ընդ որում 21 թվականից մինչև 26 թվականի ամբողջ ժամանակահատվածի համար նշված հատկացումները կազմել են 890 միլիարդ դրամ, որից ֆինանսական համահարթեցման դոտացիաները կազմել են 490 միլիարդ դրամ։ Մասնավորապես տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման նպատակով 26 թվականին նախատեսվում է իրականացնել 17.7 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր։ 21-25 թվականին իրականացվել են 108 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր։ Մասնակցային բյուջետավորումը առաջի անգամ Հայաստանում ներդրվել է 2024 թվականին, որի համար պետական բյուջեով նախատեսվել է 500 միլիոն դրամ 4 համայնքներում ծրագրի պիլոտային իրականացման համար։ Ծրագրի շրջանակներում ֆինանսավորվել է 8 ծրագիր։ Փորձարկման դրական արդյունքների հիման վրա 25 թվականին գործընթացն ընդլայնվել է, ընդգրկելով 21 համայնք։ Ծրագրերի ֆինանսավորման համար հատկացվել է 1 միլիարդ դրամ, որի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 39 ծրագիր տարբեր ոլորտներում, այդ թվում հանրային բացօթյա տարածքների բարեկարգում, ժամանց, սպորտ, կրթություն, մշակույթ, ջրագծերի, բնապահպանության և ճանապարհաշինության ուղղություններով։ 26 թվականին պետական բյուջեի նախագծով նախատեսվում է կրկնապատկել ծրագրի ֆինանսավորման ծավալը և համայնքների թիվը։ 2026 թվականին կշարունակվեն բարեփոխումները ջրային ոլորտում, այս ուղղությամբ նախատեսված շուրջ 35 միլիարդ դրամի շրջանակներում։ Ոլորտում իրականացվող բազմաթիվ աշխատանքների արդյունքում կարելի է առանձնացրել ընթացիկ տարում ավարտին հասցվող Վեդիի ջրամբարի կառուցման աշխատանքները։ Վեդիի 29 միլիոն մետր խորանարդ ընդհանուր ծավալով ջրամբարի կառուցումը կբարձրացնի Վեդիի շրջանի շուրջ 3200 հեկտար հողատարածքների ջրապահովման մակարդակը, իսկ ինքնահոս համակարգի անցնելու արդյունքում տարեկան կտնտեսվի շուրջ 19 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ինչպես նշեցի, սա մեր հնգամյա ճանապարհի ամփոփիչ բյուջեն է, սակայն այն միաժամանակ նաև հաջորդ կառավարության գործունեության 2 տարիների ուղենիշային բյուջեն է, քանի որ առաջին անգամ բյուջեն ներկայացնում ենք 3 տարվա հորիզոնով, որը պլանավորման մշակույթի հետևողական բարելավման ևս մեկ դրսևորում է։ Այս բյուջեն մարդու մասին է, որպես պետության շարժիչ ուժի, ում աշխատանքի ստեղծարար անսպառ ներուժի և վստահության հիման վրա է կառուցվում մեր ապագան։ Մենք մեծացնում ենք ներդրումները կրթության, առողջապահության, սոցիալական պաշտպանության և ենթակառուցվածքների ոլորտներում։ Մեր երեխաների դպրոցներն ու մանկապարտեզները, մեր ճանապարհներն ու ջրամատակարարման համակարգերը պետք է լինեն այս բյուջեի ամենատեսանելի արդյունքները։ Այս ամենով հանդերձ, թեև մենք անշեղորեն բարելավում ենք մեր ցուցանիշները, Հայաստանի Հանրապետությունում աղքատության մակարդակը և գործազրկությունը շարունակում են բարձր մնալ։ Եթե գործազրկությունը կարողանայինք նվազեցնել 6.3%-ային կետով, այն նվազեցնելու միջազգայինորեն ընդունված 6% մակարդակին, դա կհանգեցներ ոչ միայն 85,000 մարդու աղքատության հաղթահարման, այլ նաև հնայի 4% աճի իր բոլոր հարակից էֆեկտներով։ Դրա համար ենք անընդհատ կրկնում, որ աղքատության հաղթահարման միակ ճանապարհը աշխատանքն է, որի իրականացման համար ներդրում ենք բոլոր ջանքերը։ Ներառական աճ ապահովելու համար կարևոր է, որ ցածր եկամուտ ունեցող կամ աղքատ մարդիկ ունենան հավասար հնարավորություններ։ Հավասար հնարավորություններ ունեն թե կրթության, թե ենթակառուցվածքների հասանելիության և թե ֆինանսների հասանելիության առումով։ Հայաստանում ապրող յուրաքանչյուր մարդ պետք է ունենա ընտրություն ստեղծելու իր սեփական գործը,
կամ օգնելու ուրիշին իր գործը հաջողելու համար։ Այս նպատակով է, որ մենք ոչ թե գործարաններ ենք կառուցում, այլ ստեղծում ենք այնպիսի պայմաններ եւ միջավայր, որտեղ ցանկացած հայաստանցի կկարողանա իրացնել նոր բան ստեղծելու իր գաղափարները, այնպես ինչպես բոլորը, եւ մատնված չի լինի թշվառության կամ էլ ստիպված չի լինի նվազագույն աշխատանքով աշխատել որևէ մեկի գործարանում։ Ամփոփելով ելույթս ցանկանում եմ ընդգծել. 2026 թվականի պետական բյուջեն մեր երկրի զարգացման ճանապարհային քարտեզն է։ Այն միավորում է աշխատանքը, ջանքը, ստեղծարարությունը, պատասխանատվությունը եւ հավատը վաղվա օրվա նկատմամբ։ Մենք կառուցում ենք մի Հայաստան, որտեղ աճը ոչ թե վերևից տեսանելի ցուցանիշ է, այլ յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցություն, որտեղ հնարավորությունները ընդլայնվում են, իսկ վստահությունը ամրանում։ Այս ամենով հանդերձ մեր նպատակն իհարկե նաև այն է, որ այս հաջող պատմությունը շարունակվի եւ դառնա զարգացման ուղի։ Ոչ թե մեկ շրջափուլի ձեռքբերում, այլ մեր պետության կայուն ընթացքի պատմություն։ Եվ հենց այդ պատճառով էլ 2026 թվականի բյուջեն վերջինը մեր կառավարության այս ժամկետում միաժամանակ ավարտ չէ, այլ սկիզբ նոր հնարավորությունների համար, որոնք իրագործելի են խաղաղության եւ վստահության անխախտելի պայմաններում։ Շնորհակալություն։